Բարի երեկո։ Դուք դիտում եք Ամեկ Պլյուսի IP Plus հաղորդումը։ Սկզբից օրվա ամփոփումը 120 վայրկյանում։ Ազգային ժողովի հանրապետական պատգամավոր Սուքիա Սավետիսյանը համոզված է, որ Ավետիսյան ընտանիքի սպանության մեջ մեղադրվող Վալերի Պերմյակովը բարձրագույն պատիժ է ստանալու։ Նրա խոսքերով սպանության հետ կապված հարցերի բոլոր պատասխանները այժմ կան։ Մարդը սադանիստ է եւ համապատասխան փաստաթղթեր ունեն։ Գազի սակագինը Հայաստանի համար լուրջ մարտահրավեր է, հայտարարում է գլոբալիզացիայի և տարածաշրջանային համագործակցության վերլուծական կենտրոնի նախագահ Ստեփան Գրիգորյանը։ Ուկրաինայի համար, որի հետ Ռուսաստանը բարիզմունի մասով պատերազմի մեջ է, բայց Ուկրաինայի համար այս վերջի որոշմամբ գազի գինը իջավ, դարձավ մոտավորապես 1000 կրոնա/մետրի համար մոտավորապես 200 դոլար։ Գիտեք, Հայաստանը սպառողի համար գինը տատանվում է 280 դոլարից մինչև 320 դոլար։ 2015 թվականին Հայաստանի զինված ուժերում և ԼՀՀ պաշտպանության բանակում գրանցվել է զինվորական ծառայության անցնելու հետ կապված 57 մահ։ Այս տվյալը հրապարակել է պաշտպանության նախարարության խոսնակ Արծրուն Հովանիսյանը Facebook-յան իր էջում։ Այսօր լրացավ Ասալլայի, Հայաստանի ազատության հայ գաղտնի բանակի հիմնադրման 41-ամյակը։ Տասնյակ քաղաքացիներ հավաքվել էին Եռաբլուրում, ոգեկոչելու կազմակերպության զոհված անդամների հիշատակը։ Եպիսկոպոս Ոսկան Քալփոկյանը նշում է. «Ամբողջությամբ մեր իրավունքի համար պետք է պատրաստ լինենք գնալ ամենաթանկագին բանի զոհության, մահվան, եթե դա պետք է»։ Միջազգային վարպետ Մարիա Գևորքյանը շախմատի Հայաստանի կանանց առաջնության ավարտից 1 տուր առաջ նվաճեց չեմպիոնի կոչումը եւ առաջին անգամ դարձավ մեր ազգային հավաքականի լիարժեք անդամը։ 22-ամյա շախմատիստուին արդեն հիմա պատրաստ է մասնակցելու այս տարի Բաքվում կայանալիք շախմատային օլիմպիադային։ Եթե թիմը գնա, ես անպայման թիմի հետ կգնամ։ Այսօր տեղի է ունեցել հայ-ռուսական ռազմատեխնիկական համագործակցության միջկառավարական հանձնաժողովի 10-րդ նիստը, որի բացման ժամանակ պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանն ասել է. «Վերջին տարիներին համատեղ հսկայական աշխատանք է կատարվել. ոչ ոքի համար գաղտնիք չէ, որ մենք գտնվում ենք միասնական տնտեսական և անվտանգության միություններում. Հատկապես անվտանգության համակարգը միասին ենք կառուցում և միասին ենք ավելացնում մեր զինված ուժերի և մեր երկրների պաշտպանական ներուժը», ասել է Սեյրան Օհանյանը։ Հայաստանի ազգային պատկերասրահը հնարավոր է նոր շենք ունենա։ Այս մասին հայտարարել է ազգային պատկերասրահի տնօրեն Արման Ծատուրյանը։ «Հուսով եմ այս տարի պաշտոնապես կհայտարարվի, որ պատկերասրահը նոր շենք կունենա. Չգիտեմ, չեմ կարող ասել, թե որտեղ կլինի դա»։ Այս շենքը չի համապատասխանում ժամանակակից մարտահրավերներին», նշել է տնօրենը։ Վրաստանի էներգետիկայի նախարար Կախա Քալաձեն հայտարարել է, որ ռուսական Գազպրոմ ընկերությունը Վրաստանին վերջնագիր է ներկայացրել։ Քալաձեն հայտարարել է, որ վրացական կողմը կտրականապես չի համաձայնել Գազպրոմի պահանջին, որ Վրաստանը գազի տարածման դիմաց ոչ թե հումք, այլ գումար ստանա։ Սակայն ռուսական ընկերությունը բացի է բաց ակնարկել է, որ հակառակ դեպքում Հայաստանին գազ կտրամադրվի Իրանի տարածքով։ Օրվա լրահոսը։ H1N1 վիրուսից մահվան եւս 2 դեպք է գրանցվել, մահացությունների թիվն այս պահի դրությամբ 18 է, թեև այս ցուցանիշին առողջապահության նախարարը վստահեցնում է, որ իրավիճակի կտրուկ բարելավում է նկատվում։ Մոտ 99% մեր հիվանդների ապակիված, առանց որևիցե առողջական խնդրի դուրս են գերվում։ Կառավարության նիստից հետո էկոնոմիկայի նախարար Կարեն Ճշմարիտյանն էլ բամբասանք որակեց իր պաշտոնանկության մասին լուրերը։ Ես կուզենայի, որ դուք մի բանի ուշադրություն դարձնեիք, որ ոչ թե այս օբյեկտը ումն է, ով կլինի նախարար, ուշադրություն դարձեք, թե ով ինչ է անում։ Այնուհետև նախարարը տեղեկացրեց, որ կառավարությունը դիմել է Ռուսաստանին գազի գնի իջեցման համար։ Կարեն Ճշմարիտյանը դեռ չգիտի մերժում ստանալու դեպքում Հայաստանը ռուսական գազից կհրաժարվի, թե ոչ, բայց հույս կա, որ Ռուսաստանը չի մերժի։ Եթե նախադրյալներ չլինեին, կառավարությունը դժվար դիմեր։ Իսկ կառավարությունն այսօրվա նիստում որոշեց, որ երեխայի ծննդյան միանվագ նպաստներն այսուհետ վճարվելու են միայն անկանխիկ եղանակով։ Հիշեցնենք, որ երրորդ երեխայի ծննդյան դեպքում արդեն բացվում է ընտանեկան դրամագլուխ, որին միանվագ նպաստի պետական աջակցության հաշվին մուտքագրվող չափը 500,000 դրամ է։ Կառավարության որոշմամբ այս տարի 13,500 ընտանիք իրավունք կստանա տնօրինել ընտանեկան դրամագլուխը ամսական 25,000 դրամի չափով։ Այս պարագայում
քաղաքացիները չեն ունենա որևէ շահագրգռվածություն, որոշակի գումար, իրենց պատկանող գումար թողնել որևէ մեկին, որպեսզի իրենք գումարը իրենց ստանան։ Վարչապետ Հովիկ Աբրահամյանը նաև գերատեսչության ղեկավարներին հորդորեց հետևել աշխատանքային կարգապահությանը եւ զգուշացրեց, որ անձամբ հետևելու է, որ բոլորը ժամանակին աշխատանքի գան եւ ժամանակից շուտ աշխատանքից չհեռանան։ Կրթության և գիտության նախարարությունը մի շաբաթով էլ կերկարաձգի դպրոցական արձակուրդները, եթե առողջապահության նախարարությունը դիմի կառավարությանը և վերջինս համաձայնվի։ Անկեղծ խոստովան ենք, որ արդեն 10-օրյա դաթարը դասերի, հա 10 աշխատանքային օրվա դաթարը լրացուցիչ խնդիրներ ստեղծելու է կրթության կազմակերպման տեսակետից։ Սակայն դեռևս պաշտոնապես բժշկական հսկողության տակ գտնվող Արմեն Աշոտյանն արդեն մտածել է, թե ինչ պետք է արվի բաց թողածը վերականգնելու համար։ Ակնհայտ է նաև, որ մենք չենք ունենա գանանային արձակուրդ։ Գանանային արձակուրդները տևում են 5 օր, եւս 5 ուսումնական օր վերականգնելու համար նախարարությունը երեխաներից կվերցնի նաև հանգստյան 5 շաբաթ օր։ Բացառված չէ, որ ուսումնական 5 օրերից յուրաքանչյուրում դասերը երկարաձգ են 1 ժամով։ Սակայն դեռ պետք է սպասեն հաջորդ շաբաթ դասերը սկսելու կամ չսկսելու մասին եւս մեկ պաշտոնական հաղորդագրության։ Երբ որ լինի հստակություն, ես կարծում եմ դուք ականատես է եղեք, որ ես անգամ հիվանդի մարտից կարողացա ձեզ օպերատիվ կերպով ձեզ եւ հանրության տեղյակ բայել։ Իդեպ նախարարի ոտքը կոտրելու պատմության մասին նախարարի ոգին ամեն դեպս չի կոտրվել։ Ես այս վիճակում եմ լավ դիմադրել ու դիմադրելու եմ բոլոր այն մարտահրավերներին, որոնք ունեմ։ Այնտեղ, որտեղ ընկել էր Արմեն Աշոտյանը, մասնավոր տարածք էր, որևէ պետական գերատեսչություն մեղավոր չէ, որ նախարարն ընկել է ու պատու հասվել։ Նա ասուլիսից հեռացավ անձամբ, որոշելով, որ այլևս չի ուզում խոսել։ Ազգային ժողովի էթիկայի հարցերով ժամանակավոր հանձնաժողովը վարույթ ընդունեց լրագրող Լիլիթ Լալայանի դիմումը, որով խնդրում էր քննարկել Հայաստանի Հանրապետական Կուսակցության 5 և Բարգավաճ Հայաստան Կուսակցության 2 падգամավորի վարքագիծը։ Падգամավորները նիստերի ժամանակ բազմիցս քվեարկել են իրենց բացակա գործընկերների փոխարեն։ Կանոնակարգ օրենքում գրված է նման բան, որ падգամավորը քվեարկում է ինքնուրույն։ Վահան Բաբայանը սրտնեղում է, որ շատերը լրջորեն չեն վերաբերում հանձնաժողովի որոշումներին, քանի որ դրանք միայն արձանագրում գրային բնույթ ունեն եւ պատասխանատվություն չեն ենթադրում։ Նրա խոսքերով անհրաժեշտ է ազգային ժողովի կանոնակարգի փոփոխություն, որպեսզի ազգային ժողովի նախագահը էթիկայի հանձնաժողովի որոշումների հիման վրա սանկցիաներ կիրառելու հնարավորություն ունենա։ Կարգապահական պատասխանության մասին է խոսքը գնում, դա հիմնականում կարծում եմ ավելի կզգոնացնի եւ կարգավորի այս ոլորտը։ Լրագրողի դիմումի քննությունը կլինի փետրվարի 1-ին։ Զեկուցողը ժառանգության падգամավոր Թևան Պողոսյանն է։ Իրականում ես շատ ավելի դժվար մեր նստած տեղերից նկատելու քվեարկությունը, քանի որ ավելի շատ անկախ քեզանից դու զբաղված ես քո քվեարկությամբ։ Լրագրող Լիլիթ Լալայանը բազմից է նկարահանել բացակա падգամավորների փոխարեն քվեարկողներին ու ներկայացրել հրապարակումներում, սակայն որևէ արդյունք չի եղել, падգամավորները շարունակել են նույն կերպ։ Ես այդ որոշումը հիմք ընդունելով դիմելու եմ ԱԺ նախագահ Գալուս Սահակյանին եւ պահանջեմ, որպիսի խնդրեմ, հորդորեմ, որպիսի համապատասխան կարգապահական տուշ կիրառի։ Աշխատավարձի ցրկում, գործողումների ցրկում, ձայնի իրավունքի ցրկում։ Ինչ վերաբերում է падգամավոր երգչուհի Շուշան Պետրոսյանի վարքի մասին դիմումի քննության, ապա էթիկայի հարցերով ժամանակավոր հանձնաժողովը այն վարույթ ընդունել չընդունելու մասին հարցը կքննարկի փետրվարի 1-ին։ Շուշան Պետրոսյանը սոցիալական ցանցերով վիրավորել էր մի քաղաքացու։ Ինչպես կարող է 25 տարի Հայաստանում շարունակվել տնտեսական անկումը, մեծանալ աղքատների թիվը, արտաքին պարտքի հսկայական աճ արձանագրվել, սակայն երբեք ժողովուրդը ընտրության միջոցով չփոխի իշխանությունը։ Հայաստանի ժողովրդավարությունը որպես այդպիսի ինչի գործում։ Ըստ նրա, Հայաստանի ժողովրդավարացման հույս առաջացավ 2001 թվականին, երբ մեր պետությունը դարձավ Եվրոպայի խորհրդի անդամ ու պարտավորություններ ստանձնեց բարեփոխումներ իրականացնել մարդու իրավունքների ոլորտում։ Շատ հարցեր, կարծես թե թղթի վրա լուծվեցին, բայց իրականությունը առանձնապես չփոխվեց։ Ժողովրդավարական է այն երկիրը, որտեղ իշխանություններն ազգային են հասարակական կարծիքի նկատմամբ, կաճնշում ժողովրդի կողմից եւ ազատ խոսք։ Ըստ Բորիս Նավասարդյանի խոսքի, ազատության ոլորտում հետքայլ արձանագրվեց 2002 թվականին, երբ եթերազրկվեց ԱՄԵԿ Plus-ը։ Այդ տեսակը լրատվամիջոցների Հայաստանում չզարգացնելու կամ հնարավորությունները փակելու արդյունքը լինելու է մեր տեղեկատվական անվտանգության համար լուրջ մարտահրավերներ։ Դա մենք տեսնում ենք այսօր։ Իրավապաշտպան Ժաննա Ալեքսյանյանին էլ անհանգստացնում է բռնություններն ակտիվ քաղաքացիների նկատմամբ։ Իշխող կուսակցությունից կամ իշխանության որևէ լծակից զսպող
որևէ մեխանիզմ, հա, որևէ բան, որ որևէ հայտարարություն, որևէ բան չի օգնում։ Հայաստանում մարդու իրավունքների առավել բարձր պաշտպանվածության հասնելու համար մեծ է քաղաքացիական հասարակության դերը։ Քաղաքացիական հասարակության մեջ քրիտիկական զանգված չի հավաքվել եւ մենք չենք կարողանում անել այն, ինչ պարտավոր ենք անելու։ Փորձագետները համոզված են, Հայաստանի ժողովրդավարացմանը հասնելու համար անհրաժեշտ է հասարակական մեծ ճնշում եւ իշխանությունների մոտ բարեփոխումներ իրականացնելու ցանկություն։ Արամի փողոցում հերթական շենքի ապամոնտաժումը եւ քաղաքապետարանի որոշումը քանդել Զվարթնոց օդանավակայանի հին շենքը դժգոհության ալիք են բարձրացրել։ Ամեն օր մամուլի տարբեր ակումբներում ելույթ են ունենում մտավորականության ներկայացուցիչները, որոնք իրենց բողոքն են հայտնում նման փաստերի վերաբերյալ։ Առայժմ այդ բողոքները ազդեցություն չեն ունենում։ Օրվա գլխավոր թեման։ Մայրաքաղաքի էլիտար ռեստորաններից մեկը համարվող Դոլմաման քանդվելու է։ Դեռ 2013 թվականին կառավարության որոշմամբ Աբովյան-Պուշկին-Սախարով հրապարակների եռանկյունի տարածքը ճանաչվել է բացառիկ գերակահանրային շահ։ Դոլմաման ռեստորանի հիմնադիրն ասում է, կորցնելու է իր 18 տարվա աշխատանքը։ Նշանակում է, որ ինչ որ մի բան ծնունես, մեծացնում ես, ժամանակի ընթացքում ինքը անարժեք է դառնում, այնքան անարժեք, որ կարելի է իրեն քանդել, վնասել միայն ինձ չի։ Ցանկություն կա ամբողջ փողոցը քանդելու, Աբովյան փողոցից մինչև Սախարովի հրապարակ, ներառյալ հրշեջների շենքը, այստեղ կան մի քանի շենքեր, որոնք 19-րդ դարի են, հրշեջների շենքը 20-րդ դարի է։ Տարածքի ձեռքբերողը Սամվել Մարիապետյանին պատկանող Local Developers ընկերությունն է։ Ես չեմ իմանում մի հատ տուրիստ, որ ուզում է Հայաստան գա, որ տեսնի ինչ որ մի հատ նոր սարքած, առավել եւս ես կառուցապատողի սարքած շենքերից։ Նա առաջարկում է հին Երևան նախագիծը իրագործել հենց Պուշկին փողոցի վրա։ Ես մի հատվածն է, որ ամբողջ տարածքը հին շենքերով է պատված։ Հիմա արդեն պատրաստի մի հատ փողոց կա, որը ընդամենը վերականգնելով ստանում են այն, ինչ որ արդեն ուզում են։ Աբովյան Պուշկին Սախարով հրապարակի եռանկյունին պահպանելու համար 80 տուր օպերատորներ դիմել էին Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանին։ Ուզում ենք պահպանվեն շենքեր, մի փոքրիկ հատված, այստեղ հատված, որը կարելի է ցույց տալ տուրիստին։ Մեր գիդերը պատմում են, քանի տարեկան է Երևանը, ինչ պատմություն ունի, բոլոր տուրիստները հետաքրքրված են տեսնել հենց հին Երևանը։ Ես կարծում եմ, մենք այսօր նորակառուց շենքերով ոչ մեկին չենք զարմացնի։ Քաղաքապետանի տուր օպերատորներին պատասխանել էին, որ որոշված է քանդելու են եւ տեղում նախատեսվում է բազմաֆունկցիոնալ կառուցապատում, ստեղծվելու են ստորգետնյա ավտոկայանը տեղիներ, կանաչ տարածքներ եւ այլն։ Երևանի ավականու անդամ Անահիտ Բախշյանն ասում է, նման որոշումներ կայացնելիս իրենց կարծիքը հաշվի չեն առնում։ Նրան հիմա առավել զայրացնում է, որ պատրաստվում են ապամոնտաժել Զվարթնոց օդանավակայանի նախկին համալիրի էստակադան։ Եթե Հերմիկյանը մի բան ուզեց Հայաստանում, նրան չէ, ասող չկա։ Ճարտարապետ Լևոն Թոքմաջյանը Զվարթնոց օդանավակայանի կոնցեսիոներ Էդուարդո Էրնեկյանին կոչ է անում հապճեպ որոշումներ չկայացնել։ Մի ամեն ինչը քանդեք, կանչեք մասնագետների, խելքա պետք, նստեք, չաչարվեք։ Իդեպ հնարավոր է հերթը հասնի նաև Հայաստանի ազգային պատկերասրահին։ Տնորեն Արման Ծատուրյանն ասել է, որ շենքը չի համապատասխանում ժամանակակից մարտահրավերներին եւ հույս է հայտնել, որ պատկերասրահը այս տարի նոր շենք կունենա։ Երբ 30-ական թվականներին բոլշևիկներն էին քանդում պատմական հուշարձանները, դա արվում էր գաղափարախոսական պատճառներով։ Հին աշխարհը, որի մեջ մտնում էր նաև կրոնը, պետք է հիմնահատակ քանդվեր նորը կառուցելու համար։ Հիմա դա արվում է հանուն շուկայական հարաբերությունների, ավելի ճիշտ օլիգարխիկ հարաբերությունների, որտեղ բիզնեսմեններն ու քաղաքական իշխանությունը սերտաճած են կամ անգամ նույն մարդիկ են։ Դա սկսվեց 2000-ական թվականների սկզբին, երբ որոշվեց կառուցել Հյուսիսային Պողոտան, քանդելով Երևանի պատմական կենտրոնը։ Կառուցապատողները եւ դրանից եկամուտ ստացողները բնականաբար պատահական մարդիկ չէին, բարձրագույն իշխանության մտերիմներն էին կամ հենց անձամբ իրենք էին։ Այն ժամանակ բողոքում էին ոչ այնքան Երևանի ճարտարապետական տեսքը խաթարելու, որքան կենտրոնի բնակիչներին չնչին փոխհատուցման դիմաց փողոցում թողնելու համար, չնայած քանդվում էին շատ արժեքավոր շինություններ։ Հիմա կարելի է դրական փաստ համարել, որ մարդիկ բողոքում են մեկ շենքի քանդման կապակցությամբ, կարևոր են նաև Զվարթնոց օդանավակայանի հին շենքի էստակադայի քանդման հետ կապված քննարկումները, բայց պետք է հաշվի առնել, որ վարձակալի Էդուարդ Էրնեկյանի հետ կնքված պայմանագիրը ենթադրում էր դրա հնարավորությունը։ Հիմա փողզիջումային լուծումներ գտնելը չափազանց բարդ է։
Ամեկնուսի զրուցակիցն է ճարտարապետ պրոֆեսոր Գուրգեն Մուշեղյանը։ Պարոն Մուշեղյան, կարելի է ասել, որ Զվարթնոց օդանավակայանի հին շենքի էստակադան քանդելը, իսկ աշտարակը թողնելը դա ինչ-որ փողզիչում է։ Ինչ է? Փողզիչում։ Փողզիչում դա չի կարող փողզիչում լինել, որովհետև եթե մենք ձեռք ենք տալիս, քանդում ենք, նշանակություն չունի, մի մասն են քանդել, ամբողջն են քանդել։ Այսինքն մենք կորցնում ենք Զվարթնոց օդանավակայանի ամբողջականությունը, որպես հուշարձան։ Այդ տեսակետից իմ կարծիքով ուղղակի պետք է ի սկզբանե ինձ թվում այդպես էլ եղել է, ուղղակի երևի ուշադրությունից վրիպել է, որ այսօր փաստի առաջ են կանել, որ պետք է քանդեն, որովհետև վթարային վիճակում է գտնվում։ Բայց մի բան ասեմ, որ սովետական տարիներին բոլոր շենքերը, որոնք որ ունեին հասարակական նշանակություն, նրանք առնվազն 1-2 բալ սեսմիկ ավելի ուժեղ էին անում, որովհետև սա կախված էր արդեն անվտանգության հետ։ Այսինքն նա չէր կարող լինել, եթե 7 բալանոց համակարգ այդտեղ 7 բալով նախագծվեր, առնվազն պետք է ներկամ 8 կամ 9-ը։ Այդ տեսակետից ես համոզված եմ, որ ամրությունը այնտեղ բավարարում է։ Եթե այսօր տվել են եզրակացություն, որ նա ինչ-որ վթարային վիճակում է գտնվում, դա միայն արդյունք է, որ չի շիշ ագործվել, չի խնդրել։ Անխնա վիճակում է։ Եվս մի փողզիչման մասին, հա, հնարավոր փողզիչման մասին, որը չի կայացել։ Արամի փողոցի այս վերջին քանդած շենքը։ Հնարավոր էր արդյոք այդ փողոցը պահպանել որպես նմուշ այդ հսկաների շրջապատում։ Գիտեք ինչ կա, քանի որ ճարտարապետությունը դա ամենակարևոր դա միջավայր հասկացողությունն է, որտեղ յուրաքանչյուր ճարտարապետ հետ է մի բան նախագծում է, նա պետք է հաշվի նստի միջավայրի հետ։ Պարզավոր այդ մի շենքով չէ կարող ճարտարապետը հաշվի նստել այն ինչ որ կատարում են մասշտաբային բանը, ուրեմն դա դառնում է արդեն կարծես էքսպոնատ, նմուշ է դառնում։ Ուրեմն որպես հուշ, որպես նմուշ, դա կարելի է տեղաշարժել ինչ որ չափով, ներգրավել այդ կոմպոզիցիայի մեջ, որպես հիշատակ, որ Երևան ունեցել այսպիսի շենք եւ այս մասշտաբը, բայց նա որպես հին Երևան ձևավորող կառույց մի հարգանի շենք է, նա չի կարող այնտեղ ծառայել։ Իսկ հին Երևան նախագիծը ինչպես եք վերաբերում։ Հին Երևան նախագիծը նա արդեն էլի հին Երևան չի, ես համարում եմ, որտեղ այն բոլորը հավաքած շենքերի միայն քարերի կույտեր են, որոնք իրար միացվում են եւ դառնում է մի ամբողջ շենք, մի ամբողջ կտուրով եւ դրվում է երկու փողոցների մեջտեղում, վերևնել մի ամբողջ մեծ կտուր։ Այստեղ չկա ոչ էլ բակ հասկացողությունը, ոչ կա երևանյան միջավայրը, Երևանը այդպեսին չի եղել, Երևանն եղել է այնպեսին, ինչպեսին կա։ Այսինքն պետք է ավելի ճիշտ պահպանել այս շենքերի որոշակի քանակությունը կանաչի մեջ, իրենց բագերով, իրենց բանով, որպեսզի էլի լիներ եւ այգի, եւ տուն պահպանված։ Պարզա որ դա բնակելի կոդի չի կարող լինել, դա հասարակական վայր է զբոսնելու։ Դա կարող է ֆունկցիան փոխել, բնակելի վերածվեր սպասարկման կամ հուշանվերների կամ սրճարանի կամ չգիտեմ ինչ եւ այլն։ Բայց քանի որ մաքսիմում այստեղ ցանկություն կա կառուցապատել եւ դրանի շահույթ ստանալ, սա է ինձ թվում առաջնային խնդիրը, որպեսզի այդպեսի լուծում, թե չէ ինձ թվում ոչ մի ճարտարապետ այդ քայլին չէր կարող գնալ։ Շնորհակալություն։ Իմ զրուցակիցն էր ճարտարապետ Գուրգեն Մուշեղյանը։ Մենք Եվրախորհրդի առաջ սահմանադրական փոփոխությունների ուղղակի պարտավորություններ չունենք, բայց այդ պարտավորությունների համար կան օրենքներ, որոնց կիրառման համար անհրաժեշտ է սահմանադրության փոփոխությունը։ 2004 թվականի հունվարի 20-ին երկրի հիմնական օրենքի փոփոխությունների նվիրված համաժողովի ընդմիջմանը հայտարարել է ազգային ժողովի փոխնախագահ Տիգրան Թորոսյանը։ Արդեն համաժողովի ժամանակ Վենետիկի հանձնաժողովի քարտուղար Ջովանի Բուկիկյոն նկատել է, որ սահմանադրությունը շապիկ չէ, որ անընդհատ փոխես, բայց եթե անհրաժեշտ է, պետք է փոխել։ Էլ ինչ հետաքրքիր իրադարձություններ են տեղի ունեցել հունվարի 20-ին անկախ Հայաստանի պատմության ընթացքում։ Նյութեր Ամեկլուսի պահոցից։ Խորհրդային 5-50 եւ 100 ռուբլիների օգտագործման դադարեցման մասին ԽՍՀՄ նախագահ Միխայել Գորբաչովի հրամանը Հայաստանում համընկավ չտեսնված Դյունառը զմրան հետ։ 1991-ի այս օրերին փակվել են գրեթե բոլոր ճանապարհները եւ մարդիկ իրենց մոտ եղած ռուբլիները չեն կարողանում փոխանակել նորերով։ Դա հատկապես զգացվում է լեռնային շրջաններում եւ աղետի գոտում։ Հայաստանի նախարարների խորհուրդը մտադիր է երկարաձգել ռուբլիների փոխանակման ժամկետը մինչեւ հունվարի 28-ը։ Սակայն հնարավոր է բանը դրան չհասնի, բնակչությունն արդեն հասցրել է փոխանակել մոտ 200 միլիոն ռուբլի։ Մոբիլիզացվել են բոլոր ուժերը, որպեսզի Հայաստանի տարածքում 1991-ի այսօրը հունվարի 20-ը ավարտվի ռուբլիների փոխանակման ամբողջ գործընթացը։ 1999-ի այսօրվանից կոմունիստներն սկսում են սոցիալ-տնտեսական ընդվզումների նորալիք։ Ժողովրդին ոտքի հանել չի նշանակում թույլ տալ չպատճառաբանված
ջարդուփշուր անկարգություններ։ Առաջին քայլը նստացույցն է սակագնային քաղաքականության վերանայման եւ թանկացնողներին քրեական հետապնդման ենթարկելու պահանջով։ Կոմունիստները չեն նահանջելու, մենք պետք է ժողովուրդ դառնանք։ Քանի դեռ Բաքրաձյանը ազատ Երևանի փողոցներում ման է գալիս, ուրեմն մենք դեռ ժողովուրդ չենք։ Նա պետք է կանանց դատարկ պայուսակներով, այն դատարկ են արդեն, բայց պարունակությունը լինի մի կտոր քարախ կամ մի հատ աղյուս, նա ծեծ պտուտի ժողովրդի կողմից, որ գոնե հաջորդ եկող այսպեսի լպիշ Արմեն Դարփինյանները ժողովրդին իրենից պակաս անարժանապատիվի տեղ չդնեն։ 2000-ի այս օրերին Կոմկուսի կենտկոմի առաջին քարտուղարը դարձած Վլադիմիր Դարփինյանն ասում է, որ առաջնորդ Սերգեյ Բադելյանի մահից հետո կոմունիստերին պարակտում չի սպառնում։ Ծանր իրավիճակում պետք է ողջամիտ ուժերը միավորվեն։ Կոմունիստները տեսնում են, որ ներքաղաքական իրավիճակը ծանր է, և պահանջում են սահմանադրական փոփոխություններ, թող լինեն առանց ցնցումների։ Քաղաքական կայունության ամրապնդմանը նաև կնպաստի այն գործը, որպեսզի ամբողջովին բացահայտվի հոկտեմբերի 27-ի ողբերգության պատճառները։ Որոշ պետական կառույցներ արգելում են հանրապետության դեղատներում կուտակված ժամկետանց դեղերի ոչնչացումը, որոշում չկա։ Այս տագնապը հնչում է 2000-ի հունվարի 20-ին գումարված հայ դեղագործների համագումարում։ Դեղագործներին մտահոգում է մեր երկրում գրանցված դեղամիջոցների քանակը, Ռուսաստանում 10,000, մեր մոտ 2,500, պետք է հասցնել 5,000-ի։ 2000-ի այս օրը Երուսաղեմից Հայաստանը վերադառնում նախագահ Ռոբերտ Քոչարյանը, հանդիպան մասին տեղեկությունների մեջ Քոչարյանը ժլատ է։ Հիմնականում երկու հարաբերությունների այս օրերին Հայաստանում իր հրաժարականի պահանջների մասին Քոչարյանը ոչինչ չգիտի, նրան երկրորդում է վարչապետ Արամ Սարգսյանը, դիմեք այն ուժերին, որոնք պահանջում են։ 2000-ի այս օրը Հայաստանում ձնաբուք է, առավոտից փակ են գրեթե բոլոր երթուղային ճանապարհները, Գեղարքունիքի Կարմիր գյուղում հունից դուրս է եկել Գավառագետը, գետի ընթացքը փակած սառույցը ջարդելու համար զրահամեքենաներ են բերվել։ Երբ որ ջուրը վարարում է ելնում ափից, թույլտվություն չի խնդրում իրեն հսկող նեղ քարափից, ուրեմն ենց կանեն, որ մենք ոտնատակ կանենք, ամբողջ ես շենքերը բաժար կտամ, կսպանեմ սաղին, այմերդ ես իմ փողը տվել եմ, ես իմա մի դեղորյակի փող չունեմ, որ իմ կնոջ համար մի բաշկա դեղ առնեմ։ 2001-ի այսօր այս մարդը Բաղրամյան 26-ից պահանջում է Արմենիա Բանկում դրված իրավանդը։ Բանկը չկա արդեն 6 տարի, խափված ավանդատուներից մեկն այստեղ նույնիսկ 40 օրյա հացադուլ է արել։ Այդքանից հետո ծեծելով մեզ հանեցին ստեղից։ Ավանդատուները սպառնում են արտագաղթով, որ սովաս չմեռնեն։ Լեռնային Ղարաբաղի նախագահ Արկադի Ղուկասյանին դեմ մահապործի գործով մեղադրող կողմը գլխավոր ամբաստանյար Սամվել Բաբայանի համար պահանջում է 15 տարվա ազատազրկում։ 10 տարին ըստ մեղադրողի Բաբայանը պետք է անցկացնի խստացված ռեժիմով, պետք է զրկվի նաև նախագահ Ղուկասյանի շնորհած Արցախի հերոսի կոչումից, սակայն դեկտեմբերին Բաբայանն ինքն էր հրաժարվել այդ կոչումից և հանձնել հերոսի ոսկե արծիվը։ 2002-ի հունվարի 20-ի կառավարության նիստում սահմանվում են ջրամատակարարման վերաբերյալ խաղի կանոնները, կիրառման մեջ են մտնում ջրաչափերը։ Հաշվիչների տեղադրումը անհատական շենքերում, մասնավոր տնատիրություններում, ինչպես նաև բազմաբնակարանոց շենքերում անհատ քաղաքացիների հաշվին։ Գագիկ Մարտիրոսյանն ասում է, որ աղքատների ջրաչափերը կգնի և կտեղադրի պետությունը, այս ամբողջ պատմության առավելությունն ըստ նրա այն է, որ բազմաբնակարան շենքերը վերջապես ջուր կունենան։ Արդյունքում ընդհանուր հասույթը կավելանա, որտեղ ջուր չունեցողները եւս ջուր կունենան, սիրահոժեր ունենք եւս կվճարեն եւ ընդհանրապես կշահի կողմերը, թե բնությունը, թե սպառողը, թե պետությունը եւ թե բյուջեն։ Ջրի այսօրվա գինն ի դեպ հաշվարկված է ենթադրություններով։ Երևանում ենթադրվում է, որ ապրում է 1,200,000 մարդ, որ ենթադրում է, որ դրանցից յուրաքանչյուրը խմում է 240 լիտր ջուր օրեկան, որ ենթադրում է նրանք, որ պետք է վճարեն 420 դրամ։ Մալացիայի տոնավաճառում 2011-ի այսօր ապամոնտաժում են բացօթի առևտրային կրպակները։ Աշխարհի վերջն է, 3 երեխա եմ պահում ես տեղում։ Ես այսօր առավոտյան մեզ ասել են, որ քանդում են։ Ես իրաց հարց տվեցի, ասի նախորդ դուք մեզ զգուշացնեիք, հետո նոր քանդեիք։ Ոչ մի բան չեն առաջարկել, իրիկուն եկել են առավոտ, որոշում են քանդեն։ Ո՞նց ելա գնանք։ Խուժաններ։ Քաղաքապետ Կարեն Կարապետյանի առաջարկը առևտուրը շարունակել տոնավաճառի ներսում առևտրականները մերժում են։ Ազգային ժողովի պատգամավոր Զարուհի Փոստանջանը, նկատի ունենալով ԲՀԿ-ին և ՀՅԴ-ին, նշում է, որ հանցավոր խմբի միջոցով հնարավոր չէ լավ բաներ անել, սակայն պրակտիկան հուշում է, որ այս հարցում կան բազմաթիվ բացառություններ։ Դիտեք նաև մեր վերջին խոսքը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մենք կհանդիպենք վաղը։
Դու եթե անդամակցում ես հանցավոր խմբին եւ եթե քո նպատակներն անկեղծ են, դրանք չեն կարող համընկնել։ Հանցավոր խմբի միջոցով դու չես կարող արդար նպատակներ իրականացնել։ Верю, ждет нас удача. На святое дело идем друга из беды вызволять.